Ձեր շնորհիվ ունենք։ Ցանցավորած է, բայց գազաֆիկացված չի։ Երրորդ տարի չի։ Պարոն Խուդացյան, ուրա Խուդացյան։ Ալբերտ։ Այդտեղ չմնա։ Խուդացյանը ուրա։ Այդ ինչ երևույթ է, որ խողովակ Երեք գազաֆիկացված թաղամաս գազաֆիկացված է, այսինքն ցանցավոր է, բայց գազաֆիկացված Երբ է, երբ է։ Ասում է երեք տարի ավարտած է արդեն։ Բայց ուր ասես դիմել ենք, չեն ասում։ Բայց մեկ էլ։ Մարզպետը ուրա։ Բա տեղյակ չէիք սենց խնդիր, ինչի կա։ Էսա աջան։ Ինձանից մի հատ ձեզ խնդրանք, էլի դուք շատ բաներ եք անել։ Այս Հիմա այդ հարցը ոնց է Ասեք։ Բայց այսքան շինարարություն, այսքան ճանապարհ, այսքան մանկապարտեզ։ Տամ իմ համարը։ 0793։ Բայց մենք երկրաշարժի գոտի ենք ապրում։ Հա։ Այս 30 տարուց ավել վտարային շենքի մեջ ենք ապրում։ Դե հիմա վթարային շենքերի համար է ծրագիր ենք անում, եղբայր։ Մեր նախընտրական ծրագրի կետ ենք մտցրել, բայց էդ էլ ասեմ, Ես մի նամակ ուղղել եմ ձեզ։ Եղել է թուրիմացություն, էլի։ Նորից ես նորից նամակ եմ գրել ձեզ։ Եղավ, եղավ։ Բայց մի փուլով չի լինելու, շատ բարդ հարց է այդ։ Ես հարց ունեմ, էլի, պարոն Փաշինյան։ Գազի տրուբեկը քաշել է։ Ասեց, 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 էդ ենք քննարկում։ Հələ մի հատ հասկանանք, ինչն է դրա պատճառը։ Պարոն Փաշինյան, Աջան։ Ես ունեմ արդեն տվել եմ։ Լեռնավան գյուղում մի 2-3 տարի առաջ է սուբվենցիոն ծրագրով բան է քաշվել, ծրագիր է քաշվել, մարզպետեն տեղած։ 3 տարի է որպես կա, հատը բայց 3 տարի չէ, չի աշխատի։ Ինչը։ Այդ սուբվենցիոն ծրագրով, բայց 3 տարի պարոն մարզպետ, 3 տարի Ջուրա քաշվել չի։ Չի աշխատի 3 տարի որպես նախագծային սխալ ա եղել, գյուղ այցելել եմ, ներկայացրել եմ։ Ինչի ջուրա խմելու։ Խմելու որոնում, բայց Դե տենց ջուր Տավուշ գյուղում էլ ունենք։ Պրոստ ես ցանկանամ ինքը մի վայրկյան առաջ դե ծառայություն, եթե ֆինանսավորում եղած է, սա տրուբեկը ինչի չի աշխատի։ Ես անմիջապես մեր բանի Սպիտակի մարզպետին անձամբ ես մոտենցի սա բալակի դարջան գնա, հարի մարզի վերջ կենի։ Նախագիծ Բայց չէ կեն, անհիմի պարոն Փաշինյանի մոտ հիմա ես իմանամ կզբաղվի թե չէ։ Ես Անպայման կզբաղ, այո, այո։ Մենք ոչ թե կզբաղվենք, մենք արդեն զբաղվում ենք։ Ուղղակի բարդ է հարցը, որտեղ նախագծային սխալ կա։ Իսկ երբ կարելի հարցում։ Հիմա պետք է վերանախագծում անեն, որպեսզի ինչ որ տեղերում տենց դեպք էլ է եղել Տավուշի մարզի Այդտեղ հաստիկ չկա կոսկետը, վերջի ջրի բանը, բանը։ Չէ, 3000-անոց չէ, դիոդ է չէ, վառել, չէ, էլ չէ, է պատճառը բանում։ չէ, նախագծային սխալ ա եղել։ Հիմա պետք է վերանախագծում անի այդ Ինչ կտորներում փոխ։ ժամկետներով, ես իմանամ, պարոն Վեց ամիս։ Ասեմ, ես քեզ պետք է զբաղվենք, ասեմ։ Մի հատ պետք է նայել։ Հետևողական եղենք էլի, հա, իրոք։ Անպայման։ Ֆուլերին որ տնենք, պասպորտը միջև ենք։ Խի։ Կարող է տենց է, կարող է ֆուլերի տների պասպորտները չեն ստացել։ Կնայենք։ Ուրեմն գազը, ջուրը, մեկ էլ պասպորտը։ Լավ է։ Այսքանը կմոռանամ, կմոռանամ, Պարարտանյութի գները ինչ ես կան բարձրացել։ Որովհետև Իրանից ենք մենք պարարտանյութ բերում, պատերազմը որ եղավ, պարարտանյութի 12000 դրամով ինչով Հիմա այն օրը նամակ էլ եմ ստացել։ 30 տարուց ավել մենք սենց բան չենք տեսել։ Շատ լավ բան եք արել մեր գյուղի համար։ Ու սենց շարունակում եք։ Պարոն վարչապետ, բան իստեղ ենք երկու Էսա մարզպետը մի բան ասում, մի բան ասում։ Ջրաշենցիների համար, քանի որ այստեղ էլ ժողովուրդ կանգնացրել են, պարոն վարչապետ, ձեր թույլտվությամբ երկու շատ կարևոր նորություն գյուղի համար։ Առաջինը գյուղը մանկապարտեզ կունենա, նախագիծը ավարտած է, ուղարկում ենք նախարարություն սուբվենցիոն ծրագրով, գիտեք, առանձին մանկապարտեզի շենք չկա, մեծ գյուղ է եւ կարևոր հարց է գյուղի համար։ Եվ երկրորդը գյուղ տանող ճանապարհը 3 կիլոմետր նախարարի հետ էլ ենք քննարկել, դեպարտամենտը զբաղվում է արդեն ասֆալտապատում մայթերով։ Այս տարի, Շատ շնորհակալ ենք։ այս տարի ընթացքի մեջ է։ Այսինքն մի տարվա մեջ կլուծվի։ Ռայոնի մեծ գյուղ։ Ջրամբար կառուցեք, էլի։ Ջրամբարը Ասա, ասա, երկու հատ մանգլավիկ կա ռադար արանքից։ Չափիցդ մաքրի։ Զգուշ է, բարև ձեզ, էս ձեզ։ Խնդրում եմ, կարդաք, հա, պատասխանեք։ Ես ձեզ էլի եմ գրել, դուք Ինչով, էլի սենց թղթով։ Այո, Քիչ եք, հա, շատ լավ, շատ լավ։ ուղարկել եք Շատ, շատ ուղարկել եմ։ Վանաձորի համայնքապետարան եք ուղարկել, իրանք ասել են, որ մենք ֆինանս չունենք, որով Ինչ հարցեր որ։ Տան, Տան, այո, Տանը- ես ապրում եմ ավտոտնակում, դրա համար ձեզ եմ դիմում։ Զգուշ, զգուշ։ Շատ լավ։ Կնայենք, բայց տների հարցով խոսել ենք ահագին, եթերի մեջ ասեք, ստեղ խնդիրը կա, պետություն ձեր նկատմամբ պարտավորություն ունի, թե չէ։ Եթե չէ, սոցիալական բնականաշինության ծրագրին պետք է սպասեք։ Էս էլ ձեզ, եղբայր։ Գնացինք։ Հաջողություն։ Լավ եղեք։ Շնորհակալ ենք շատ, շնորհակալ ենք։ Ջրաշեն գյուղի մոտ ժողովրդի հետ մի քիչ շփվեցինք, չնախատեսված հանդիպում էր։ Սիրում ենք Ջրաշենը եւ ջրաշենցիներին եւ ընդհանրապես Սպիտակը եւ սպիտակցիներին։